Ողջույն, Վայլդբերիսի գնումներ, մաս առաջին։ Եթե կուզեք մաս երկրորդ նկարեմ, պլյուսիկ դրեմ։ Իդեպ ասեմ, որ մաս երկրորդում հագուստ է, այնպես որ բաժանորդագրվեք անպայման։ Շատ շատ հավես ու որակյալ ամանեղեն եմ այս գնել, ասեմ, որ վաճառողը հայ է և Հայաստանից է գալիս, ուստի գալիս է 2-3 օրում։ Այսպիսի շատ unboxing-ներ, առօրյա կյանք, տեղադրատոմս էլ տեսնելու համար, միացեք իմ Instagram-յան էջին, հղումը կթողնեմ մեկնաբանության դաշտում։ Հիմա այսպես բացեմ, տեսեք, վաո, այստեղ ունենք կոնֆետներ, ոյ, տեսեք իչքան սիրունա ու փոքրիկ, հարմար այսպես, կարող ենք օրինակ մեկի մեջ կոնֆետ լցնել, մեկի մեջ չարազեղ են, մեկի մեջ չիր, մեկի մեջ վաֆլի պեչենի, շատ սիրուն կնայվի։ Ու սա շատ եք տեսնելու իմ բաղադրատոմսերը նկարելու մեջ, որովհետև սկսում եմ արդեն ակտիվ նկարահանումներ։ Այս մյուս տարբերակն էլ եմ Վայլդբերիսից գնել, էլի նույն խանութից, քանի որ շատ ժամանակ չես կարողանում տանից դուրս գալ, Վայլդբերիսից շատ հարմար է, հենց մեր հայ արտադրողներից է, ինքն է վաճառում, երեք հատ այսպիսի հարմարավետ տարունակ ամաններ, շատ հարմար են ամառային սեզոնին մրգեր, բանջարեղեններ, ինչու չէ, կոնֆետներ, չարազներ լցնելու համար, շատ-շատ հավանեցի երկու գնումներն էլ։ Հաջորդը պինդուդուի unboxing-ը կանենք, օնեքսից եմ պատվիրել։ Այսեք իչքան հարմարավետը ու իչքան բան կարող ես մեկ ապսեով։